Այսօր դեկտեմբերի 14-ն է, ուրբաթ, Զանգեզուր TV-ի եթերում լուրեր լրատվականի ժամն է, բարև ձեզ, տաղավարում աշխատում է Նելի Միրզախանյանը։ Բաքվում ադրբեջանցի լրագրողների հարցերին պատասխանելիս Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Ադրբեջանի նախագահի մոտ տեսել է Արցախյան հակամարտության բանակցությունները սկսելու անկեղծ ցանկություն։ Լավրովի այս խոսքերը մեջբերում են ռուսական լրատվամիջոցները։ Երեք մանրամասն ուտևական զրույց ունեցան Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Մենք զգացինք նրա անկեղծ տրամադրվածությունը բանակցությունները վերսկսելու կառուցողական լուծում որոնելու հարցում, ասել է Լավրովը։ Նախարարը հիշեցրել է, որ Ռուսաստանը որպես երկու երկրների մտերիմ գործընկեր և ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ անելու է ամեն ինչ Արցախյան հակամարտության հարցում փոխզիջումային լուծում գտնելու համար։ Հաջորդ թեմայի մասին, այսօր Երևանի ընդհանուր իրավասության դատարանը մերժել է նախկին փոխվարչապետ ազգային անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Արմեն Գևորգյանին կալանավորելու հատուկ քնչական ծառայության միջնորդությունը։ Գևորգյանը լրագրողների հետ զրույցում արդար անկողմնակալ որակեց դատարանի որոշումը։ Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի նախագահության տարիներին մի շարք բարձր պաշտոններ զբաղեցրած Արմեն Գևորգյանին դեռ օգոստոսին մեղադրանք էր առաջադրվել արդարադատությանը խոչընդոտելու համար և գործը միացվել էր մարտի 1-ի գործին։ Օրերս հատուկ քնչական ծառայությունը նրան 3 նոր մեղադրանք էր առաջադրել՝ առանձնապես խոշոր չափերի կաշառք ստանալու, փողերի լվացման և սահմանադրական կարգի տապալման նոժանդակելու հոդվածներով և 2 ամսով կալանավորելու միջնորդություններ ներկայացրել դատարան։ Շարունակում ենք հաղորդումը։ Առայժմ հայտնի չէ, կթանկանա գազը թե ոչ, սակայն հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը այսօր համաձայնություն է տվել Գազպրոմ Արմենիա փակ բաժնետիրական ընկերության ներդրումային ծրագրի ճշգրտումներին, ինչպես նաև Գազպրոմ Արմենիայի 2019-21 թվականների 29 միլիարդ 598 միլիոն 400 հազար դրամ ծավալով ներդրումային ծրագրին։ Հանձնաժողովի հաղորդագրության համաձայն ծրագիրը նպատակաուղվելու է գազափոխադրման համակարգի Աբովյանի գազի ստորգետնյա պահեստարան Կայանի վերազինման և ընդլայնման, գազափոխադրման, գազաբաշխման համակարգերի վերակառուցման, նոր բաժանորդների միացման և այլ ներդրումների իրականացմանը։ Կապանի տարածաշրջանում ճանապարհատրանսպորտային պատահարները նախորդ տարվա համեմատ պակասել են 13-ով, տուգանքները ավելացել 300-ով։ Այդուհանդերձ, թե վարորդները, թե հետիոտները դժգոհում են երթևեկությունից։ Մեր նկարանող խումբը շրջել է Կապանում փորձել հասկանալ պատճառները։ Մանրամասները Հերմինե Միքայելյանը ներկայացնում։ Երթևեկության կանոնների չիմացություն օրենքի ոտնահարում, թե պարզապես ճանապարհային ոստիկանության աշխատակիցների թերացում։ Պատասխանները ստանալու համար շրջեցինք 8 տարվա փորձառություն ունեցող երկրորդ սպայական դասակի տեսուչի հետ։ Սամվել Գրիգորյանը չի ժխտում, երթևեկությունը Կապանում գնալով բարդանում է։ Դու գիտեք, որ դուք խախտում եք կատարել։ Չէ, բախի եք ստեկան։ Դե խախտում են, ամեն խանութները սակած մայթ բաց։ Երթևեկությունը պատասխան բանը համար որ սպեկտր բան չկա, թե ոնց կարողանում են ենց էլ կայնում են ճանապարհներին, աշ, ձախ, այդ ունևեր մայքի առաջ նայի, դեղ փակ փողոցը, դեզ մեզ փակ փողոցով մտնում են, ոչ միլիցակա, ոչ սպեկտր կա ոչ իմ բան։ Ճանապարհները չի համապատասխանում մեքենայի քանակ, մեքենայները շատացել են, իսկ ճանապարհները կա ունացել են նույնը։ 35 զրովասը մերսեդեսի վարորդ մտնում ես մեքենայի։ 53-607 Նիվայ վարորդ, մտնում ես մեքենային, 97-97-67 վարորդ, մտնեցի մեքենաները դուրս բերեք։ Հաջորդ խնդրահարույց հատվածը Կապամոլ առևտրի կենտրոնի հարակից տարածքն է, նախատոնական երուզերը սկսվել է, մեքենաների երրորդ շարքն է արդեն գոյանում։ Ես վերջերս կարծում տրանսպորտային միջոցների քանակը էլ ավելի շատացել է և դա արհեստականորեն առաջացնում որոշակի խիտ երթևեկություն։ 34-305 առաջանում է կաչում կանգնում։ Սա իմա խախտումա կանգնելա երթևեկության ոսկին ակարակ։ Դե բերենք բոլորս որտեղ ուզենք կանգնացնանք, հետո դուրս գանք միասին, բողոքենք, ասենք։ Պիտի հարցը լուծվի, այդ էս իշքան է ճանապարհը մտած։ Շրջանաձև երթևեկության երկու նշան տեղադրվեց վերջերս Արամ Մանուկյան, Մինաս Պապյան խաչմերուկում և Երկաթուղայինների փողոցում։ Ինչպես երևում է, կադրերից շատերը դեռ չեն կողմնորոշվել, թե ումն է ճանապարհը։ Եթե այն ժամանակ մենք հիմնականում մեր հարգարժան վարորդները նշված չկարգավորող խաչմերուկում ճանապարհը զիջում էին աջից հարվածողին, այս պարագայում արդեն 4 կողմից խաչմերուկ մուտք գործող տրանսպորտային միջոցները պարտավոր են ղեկավարվելով ճանապարհային նշանի պահանջներով զիջեն խաչմերուկի կենտրոնում գտնվող տրանսպորտային միջոցներին։ Միանշանակ ճանապարհային ոստիկանությունը մեղադրել ես իրավաչափ չեմ համարում, որովհետև այստեղ բավականին խնդիրներ կան, կան տեղեր, որտեղ որ ճանապարհային նշանների բացակայություն կա, կան տեղեր, որտեղ որ գծանշումները
ընդհանրապես բացակայում են։ Կապան քաղաքի հիմնական երթևեկելի մասերը, եթե դուք ուշադրություն դարձնեք, բավականին նեղ են եւ մայթերը լայն են։ Եսը նաեւ արհեստականորեն նպաստում է որոշակի խախտումների արհեստականորեն առաջացմանը։ Ինչ ազդեցություն է թողել Թավշյա հեղափոխությունը ճանապարհային երթևեկության վրա։ Հեղափոխությունից առաջ պլանը լատրած ինսպեկտորներն ծառայության ժամանակ, եթե կան առաջական իրավախախտումներ, որոնք որ պետք է արձանագրվեն, արձանագրվում են, այստեղ պլան դնել կամ չդնելու խնդիր որովհետև այդպիսի խնդիրներ չկան։ Իսկ հիմա ամասմա տուսս կամ եթե կարկապա վարորդս, իհարկե չեն գրի։ Հեղափոխությունից հետո ավելի լավ է։ Ինչ առումը վալավացել։ Դե ոստիկանները զգաստացել են։ Ճանապարհային ոստիկանությունը միշտ էլ եղել է իր դիրքերում եւ միշտ էլ իրականացրել է օրենքով իրեն վերապահված պարտականությունները։ Նախկինում հետապնդումը լայտեսնան ուննանու ու մի աղտկերի։ Ասում են, լե աղբոր պես արի մի հատ աղտ գրենք, էլի աղբերական։ Դե հիմա տենց բաներ չկա։ Ճանապարհային ոստիկանությունը աշխատում է երկու հերթափոխով, ասում են, անում են հնարավորը կանխելու ճանապարհատրանսպորտային պատահարները, դիմում են տուգանքներին եւ բացատրական աշխատանքին։ Թվային պատկերը այսպիսին է. Կապանի տարածաշրջանում 2017 թվականի 70 ճանապարհատրանսպորտային պատահար է արձանագրվել, 18-ին 13-ով քչացել է։ Զոհերի թիվը նույնն է 6, իսկ վիրավորները այս տարի 4-ով պակասել են։ Արձանագրված խախտումները 300-ով ավելի են, 17-ին գրանցվել էր 10,840-ը։ Արձանագրված խախտումների մեծ մասը վերաբերում է արագության գերազանցմանը, ամրագոտիները չկապելուն, չզիջելուն և մայթերին զուգահեռ կանգնելուն։ Որքանով են այս թվերը արտացոլում իրական պատկերը և արդյոք ժամանակը չէ դիմելու առավել արմատական քայլերի։ Ազգային ժողովի արտահերթ ընտրությունների արդյունքում 11 քաղաքական ուժերից 3-ը օրենսդրորեն սահմանված տոկոսային շեմը հաղթահարելով կձևավորեն նոր խորհրդարան։ Ինչպես են գնահատում կապանցիների ընտրությունները և ըստ նրանց, որ ուժերը ընդդիմադիր կդառնան խորհրդարանում։ Մանրամասները պարզել է մեր նկարանու խումբը։ Դեկտեմբերի 10-ին կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակեց այն ուժերի անունները, որոնք կմտնեն 7-րդ գումարման ազգային ժողով։ 3 քաղաքական ուժերից, որին են կապանցիները, խորհրդանում տեսնում որպես ընդդիմություն։ Ընդդիմադիրները համարյա դուրս են մնացել։ Ընդդիմադիր չկա։ Հակառակը պետք է լինի, որ ինչ ու մի բան կարգավորվի։ Լուսավոր Հայաստան ինձ թվում է թե կլինի։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը հրճակում է իրեն ընդդիմություն։ Դա ինքն է ասում, բայց ես որպես Հայաստանի քաղաքացի այս ազգային ժողովում չեմ տեսնում ընդդիմություն։ Ընդդիմախոս որոշ չափով կարող է լինեն, բայց ոչ ընդդիմություն։ Քաղաքական ընդդիմություն չեն, նրանք գաղափարական, արժեհամակարգային ինչ-որ տարբերություններ չունեն։ Դուք այդ երեք ինչո՞ւ մեկի մեջ ընդդիմություն տեսնում եք։ Ես չգիտեմ ով է եղել։ Իսկ ինչ որակում են տալիս այս ընտրություններին մեր համակարգացիները։ Տաշարք չկար, նկատեցինք։ Մարդիկ ամեն ինչ անում էին նորմալ, ազատ, առանց ավելորդ խոսակցությունների։ Լրիվ ես բավարարված եմ, որ լրիվ նորմալ ընտրություն իրա կատարվի։ Մարդիկ գիտակից ընտրություն չարեցին, չկար մոտեցումների, ծրագրերի միջև ընտրություն։ Նադեյմսի նա լուչշե, վերիմ վ էտո նինիշնիե պրավիտելստվո, բուդիմ ժդաթ, վսյո սրազու նի պոլուչայեցա, նադա վրեմյա, դա, շտոբ то, что они обещали, чтобы это сделали. Надеемся. Տեղհամայնքում մոտ 150 երեխայի համար նախատեսված մանկապարտեզի շինարարական աշխատանքների ամենաեռուն շրջանն է։ Երկարկանի շենքը ամրացվել է, նախկին վթարային վիճակի հետքն այլևս չկա։ Շինարարները մեծ թափով աշխատում են, միաժամանակ վստահեցնում, որ արագությունից որակը չի տուժի երեխաների համար, ապահովում են ամենաբարվոք պայմանները։ Մանրամասները տեսանյութում։ Ստեղ բազմաթիվ արկեր են ընկել։ Վիրավոր շենքի վերքերը տարիներ անց բուժվում են, տեղհամայնքի փոքրիկները շուտով գունավոր լուսավոր պայմաններով մանկապարտեզ կունենան, ապագա շենքը դեռ նախագծի տեսքով։ Մանկապարտեզը կունենա այսպիսի տեսք. Երկու կորպուսներով երկհարկանի։ Երկհարկանի շենքի վերակենդանացումը բուրըն թափով է ընթանում, վթարային կառույցը հիմքերից ամրացվել է։ Շենքը դրսից եւ ներսից տորգեր դեղանակով շենքը պատերի ազգացումը կատարվել է։ Երկրորդ, շենքը ունի երկու հատ կորպուսներ, որտեղ կատարված է շենքի շրջակապեր։ Ամեն ինչը շարժված։ Այնտեղ, որտեղ թուլացումը եղել, շենքը լրի բետոնացվել է ծանր բետոնով։ Շենքը եթե մի երկու տարի մնար, ապա սա հնարավոր չէ վերակառուցման։
Համայնքում նախադպրոցական տարիքի երեխաների թիվը մեծ է, գործում է երկու մանկապարտեզ, միասին 70-ից ավելի սաներով։ Շինարարության մեջ ընդգրկված աշխատողները հենց տեղի բնակիչներն են։ Հարազատ գյուղի համար կառուցվող մանկապարտեզում առավել խնամքով ու հոգատարությամբ են գործանում։ Մեր զավակներն էստեմ սովորելու, դրա համար ձգտում ենք ավելի ամուրինի, որ մեր հետագան լավինի, շատ էլ երեխեք կա, որ հելա ամենի չու նորմալինի ավելի շատ կինի։ Սոցներդրումների հիմնադրամի և համայնքի համաներդրման բեծրագիրը կյանքի կոչվում, ընդհանուր առմամբ ավելի քան 153 միլիոն դրամով համայնքը վերակառուցված նախակրթարան կունենա։ Խոշորացված տեղ համայնքի ղեկավար Ներսես Շադունցի խոսքով շինարարական ծրագրեր ոչ միայն տեղում են իրականացվում, այլև մյուս բնակավայրերում։ Առաջիկայում Քարաշեն բնակավայրում 160 միլիոն դրամի ծրագրի շրջանակներում դպրոց կբացենք, այս նույն կարգի վերանորոգված, առաջիկայում նաև ավտոկայանատեղի կբացենք, մի խոսքով եկել է մեր ժամանակները։ Վերակառուցված թիվ 1 մանկապարտեզը նախատեսված կլինի 150-ից ավելի փոքրիկների համար։ Հնարավոր է նորամուտ տոնեն թիվ 2 մանկապարտեզի ավակ խմբի Արավուս ու Քարաշեն համայնքների երեխաները։ Թիվ 2 մանկապարտեզը կշարունակի գործել, այստեղ կրցեր խմբի փոքրիկները կհաճախեն։ Ամսական վարձը 3000 դրամ է, ծնողազուրկ և հաշմանդամ երեխաները օգտվում են զեղչային համակարգից, չեն վճարում։ Անցնենք միջազգային նորությունների։ Թուրքական դատախազությունը ավելի քան 200 զինծառայողների, այդ թվում բարձրաստիճան զինվորականներին ձերբակալելու որոշում է կայացրել։ Նրանց կասկածում են Ֆեթուլլահ Գյուլենի հետ կապեր ունենալու մեջ, ով մեղադրվում է 2016 թվականին Թուրքիայում տեղի ունեցած ռազմական հեղաշրջման փորձ կազմակերպելու համար։ Միացյալ Նահանգներում բնակվող իսլամական գործիչ Գյուլենը հերքում է այդ մեղադրանքները։ Հեղաշրջման ձախողված փորձից հետո թուրքական իշխանությունները Գյուլենի հետ կապեր ունենալու կասկածանքով ձերբակալել են ավելի քան 50,000 մարդ, այդ թվում լրագրողների, ուսուցիչների, քաղցարայողների հազարավոր մարդիկ հեռացել են աշխատանքից։ Միջազգային այլ նորություններից անդացեք տեսաշարով։ Եվրամիությունը անհնարին է համարում Բրեքզիթի շուրջ Լոնդոնի հետ նոր բանակցությունները, սակայն պատրաստակամություն հայտնում առավելագույնը սերտ հարաբերություններ հաստատել նրա հետ Եվրամիությունից դուրս գալուց անմիջապես հետո։ Ռուսաստանում կալանավորների թիվը վերջին 25 տարվա ընթացքում հասել է պատմական նվազագույն ցուցանիշին։ Բուդապեշտում քաղաքացիները նախորդային փողոց են դուրս եկել ողոքելու երկրի աշխատանքային օրենսգրքում մցված փոփոխությունների դեմ, որոնց հունգարացիները անվանել են սրկատիրական օրենք։ Ռոսատոմ ընկերությունը կապված ատոմային էներգիայի խաղաղ օգտագործման ոլորտում համագործակցության հետ Իլհամ Ալիևին առաջարկ է արել ատոմակայան կառուցել։ Մարզական նորություններ։ Լոնդոնում ավարտվեցին Լոնդոն Չես Կլասիկի կիսաեզրափակիչները։ Հայ գրոսմայստեր Լևոն Արոնյանը չկարողացավ հաղթահարել կիսաեզրափակիչը ու պայքարել չեմպիոնի կոչման համար։ Այժմ աշխարհի գործող գավաթակիրը մրցաշարում պայքարում է 3-րդ տեղի համար։ Վճռորոշ խաղու մրցակիցը կլինի Ֆաբիանո Կարուանան։ Մարզական այլ նորությունների ծանոթացեք տեսաշարով։ Մարմնամարզության Հայաստանի հավաքականի ներկայացուցիչներ Արթուր Դավթյանը և Գագիկ Խաչատրյանը կրկին մեդալներ են նվաճել Որոնինի գավաթի խաղարկությունում։ Արսենալի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը չմասնակցեց Ղարաբաղի հետ խաղին, մնալով պահեստայիների նստարանին։ Չեմպիոնների լիգայի խմբային փուլի վերջին 6-րդ տուրի լավագույն ֆուտբոլիստը ճանաչվել Մանչեսթեր Սիթիի կիսապաշտպան Լերոյ Սանեն։ Եվ վերջում եղանակի մասին, դեկտեմբերի 15-ից 19 սպասվում է առավելապես առանձնատեղումների եղանակ։ Եղանակի մասին առավել մանրամասն թողարկման ավարտին։ Զանգեզուր TV-ի եթերում լուրեր լրատվականներ, տաղավարում աշխատեցնելի Միրզախանյանը, հաջողություն։